Վերջում, եթե կարելի է, պարոն նախագահ, ձեր այս ընթացքում ձեր Մոսկվա մեկնել չմեկնելը շատ քննարկվեց, եթե այն հին պատմությունը։ Այո, այս ընթացքում մեկնել չմեկնել։ Բայց ինչ է դերակատարքը, ուղղակի տեստը դրական էր։ Ես կասկածներ ունեմ, ինչու էր այդ տեստը դրական, բայց քանի որ փաստեր չունեմ, չեմ ուզում։ Սիմպտոմներ չունեիք։ Որևէ սիմպտոմ ես չեմ ունեցել։ Ենթադրվում էր, որ կարող է 2-7, 3-7 օրը ես մեկնեի, 2-3 օր առաջ ինչ-որ տեստ հանձնեցի և անսպասելիորեն դրական էր արդյունքը։ Դրական արդյունքով մտել եմ բազա և պարզ էր, որ ոչ չեմ կարող մեկնել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հիմնական նպատակը գնալու եղել է իհարկե համոզել, ամեն ինչ անել պատերազմը օր առաջ կանգնեցնելու համար։